Բարև ձեզ բարեկամներ, բաց թիվին նորից եթերում է և հաճույքով ողջունում եմ մեր բոլոր ունկնդիրներին։ Գիտեք, ամեն անգամ, երբ տաղավար են գալիս մարդիկ, որոնք իսկապես ասելու քիչ բան չունեն, մեր ունկնդիրները նրանցից սպասում են իսկապես այնպիսի ինֆորմացիա, ինչը օգնում է մեզ ապրել, հաղթահարվել օրվա դժվարությունները։ Այսօր մենք հյուրընկալել ենք մի անձնավորության, ով բավականին ինքնատիպ ճանապարհ է անցել, ուժեն հայրենաս կուսակցության նախագահ Տիգրան Արզախանցյանն է բաց թիվի տաղարում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն։ Պարոն Արզախանցյան, գիտեք, ես միշտ զարմացել եմ ձեր կամային հատկությունների վրա և ամեն անգամ մտածում էի, որ մարդը ի վերջո այսքան զրպարտություններ, այսքան իմաստ մեղադրանքի արժանանալուց հետո կարող է ինչ-որտեղ կոտրվել, բայց դուք շատ զարմանալի մարդ եք, հանգիստ անում եք ճակատագրի բոլոր հարվածները։ Տեսեք, դուք բոլորովին վերջերս գրանցեցիք ձեր կուսակցությունը տարի սկզբին, բայց օրենքի համաձայն դուք մինչև գրանցելն էլ այդ պետական գրանցումը իրավունք ունեիք աշխատելու և վատ չէիք աշխատում, բայց միջև կուսակցական ծրագրերին անցնել նախ այն չարավաստիկ երկրաշարժի մասին ինչը տեղ ունեցավ Թուրքիայում և Սիրիայում, ինչը կարծում եմ ձեզ համար էլ շատ տաճար։ Հա, մեր երկրի ժողովուրդը ցավոք սրտի այդ ճանապարհը անցել են, այդ փորձությունը ծանր տեսել են։ Մենք 1988 թվականի դեկտեմբերի 7-ին երկրաշարժ տեսան, որ սարսափելի էր, շատ մարդիկ կան, որ տունը տեղը չեն ստեղծել երկրաշարժից հետո։ Ես շատ անգամ եմ գնում Գյումրի ու շատերը մինչև հիմա մնում են տնակների մեջ։ Ես ցավում եմ մեր Սիրիայի ժողովրդին, մեր Սիրիայի հայ ընտանիքներից, որ ունենք մահացու դեպքեր, ցավակցում եմ։ Հիմա մենք էլ պետք է շատ զգուշ լինենք, ամեն ինչ մեջ որակով շինարարություն եթե մենք ունենանք, Աստված չանա, որ կրկնվի, կարող ենք արդեն զոհեր չունենանք։ Հիմա դրա համար ասեմ, պետք է պետությունը շատ ուշադիր լինի նորակառուց շենքերի բոլոր պրոյեկտներին, հատակագծերին, որ ինքը ամուր շենք լինի, որ այդ փորձանքը մեր ռեգիոնում է ամեն ինչը կատարվում, որ չհասնի մեզ, որտեղ մի անգամ մենք արդեն շատ խոշոր չափի ուժվեր ենք։ Պարոն Արզախանցյան, տեսեք, դուք ազդեն հաղորդման կրկնում ասեցի, որ այս տարի նոր կարգով, օրենսդրական կարգով գրանցեցիք ձեր կուսակցությունը, այսինքն 300-ից ավելի մարդ է գրանցվել այդ կուսակցության անունից և առաջինն է, որ կարողացաք հասնել նման, այսպես ասած, բարերի հաղթահարման, այսինքն դա մեծ թիվ էր, դժվար էր։ Ասեմ ձեզ, մեր կուսակցությունում արդեն հազարավոր մարդիկ են գրանցվել, բայց նոր օրենքով պետք է ամենաքիչը գրանցվեն, ժողովի մասնակցեն 300 հոգի կուսակցականներ, այնտեղ տարբեր արդեն ընթացքներ, այդ ընթացքները պետք է կատարվեն, որ արդեն գրանցումը օրինական ստանաս։ Ճիշտ է, այդ մեկ ժամանական ընթացքում մենք մեր տարի մեր դիմաց եղել է, բայց մենք, որ ժամանակը շատ սուղ է, մենք պետք է բոլոր մարզերում ստեղծենք մեր մասնաճյուղերը, քաղաքում նույնպես, որ պատրաստ լինենք մեր քաղաքացիների հետ աշխատենք, ամեն օրվա աշխատանք կատարենք բոլոր տեղերում, ոչ թե մենակ Երևանում։ Այդ մեծ աշխատանք է պետք, հիմա կարևորը պետական գրանցումը ստացանք, ավելի օրինական մենք քայլերով կգնանք առաջ անուն մեր հայրենիքի զարգացման, հզորացման, մենք լավ ամենակարևորը ծրագրեր ունենք ու պատրաստ ենք մեր ծրագրերով շարժվենք։ Պարոն Արզախանցյան, ուժեն հայրենիաց կուսակցությունը գրանցումից հետո ես գիտեմ, որ շատ լուրջ լցվել է առաջիկա աշխատանքները հաջողությամբ հաղթահարելու գործին։ Ես գիտեմ, որ բոլոր մարզերում փաստորեն դուք բացել եք ձեր գրասենյակները, դժվար չէ։ Ճիշտ ասած, բոլոր մարզերում մենք լճենք բացել, բայց սկսում ենք բացել, մենք ունենք
mecanic grăsenyag ner, bai tăsem. Amen, dezvăluitorul martu hamara. Iete menk asenk dezvălui. Merașcătan că cicatane, menk amenank teagum. U dezvăluitorul coartenera hamara, vor dezvăluitorul a demet derat, să aznăriți pe care aftarilev că nank araj. U amenak care vor vor, este numem vor, inch tarihi. Մեր քաղաքացիներից են գրանցում online հարթակով գրանցում են մեր կուսակցության մեջը այսօր ժամը 7:30 մենք ունենք նոր խմբի հետ հանդիպում որ նոր խումբ եմ ասում որովհետև հազարավոր մարդիկ որ արդեն գրանցվել են online ես իրանց չեմ ճանաչում դեմքով չեմ տեսել ոչ մի անգամ հանդիպում չեմ ունեցել իրանք ծանոթացել են կայքով մեր ծրագրերի հետ մեր կուսակցության մասին լսելով իմ հետ էլ Handipun vor pete că linia istorie. Este mai am încercat handipun linii. Și apoi îmi cusac să can îngeroce. Este mai am ove. Încă înș masna gete. Înș of caroghe pitani linii mer iergeri mer zara gerin. Vor caroghanang. Aina stira can aș cătă nere tane caraj. Asta ce? Dijvar ce ier pasing. Avil pacas migan drang nere nere caz fum de rasein. Cusac cian rasein. Portumen gătel cu zacțian varcani și băieți. Duc șaruna cum e zergurț arăștane. Iete, ies, îngânem et martcanț helkin, idan ceanaparov gânam, asem vor, ies, imteriți, idar cemga. Iete, ies, unem țăragir, unem zor hum, im cohcă, haina seder, meng uneng mer țăragrvați, așhatanke, meng pitke aneng mer gorță, of, Mer hetevis, hosuma, inca miște hetevuma, izmen ca orice vumeng. Dar amar e sus adrițun ce am dar ținem. Et baneri amar, angis merg merg gorța în el, gândim ca orice. Et cam ban. E te jogor, te vorbești ca ban, isca can, asca țoh, gorța, gna hatoh, așa tanke, gna hatoh. Martic, giten, arza canțian tigrane, inci e una, inci ca catari, inci gorțelov cana. Vorte meng, are leng mer arață. Meng mer arțunc nere, țuțeng tave mer așa tankov. 20 տարուց ավել այս տարի դառնում է 21 տարի հիմնադրամը։ Հիմնադրամով աշխատած գումարները, որ ես տեղափոխել եմ, բերել եմ Հայաստան, ներդրումներ եմ կատարել։ Ենյուս մարդկանցից շատ եմ ես տարբերում, պարոն Ղուշյան։ Ինձ մարդիկ որ չեն ճանաչում շատերը։ Անմիջական շփումից հետո ասում են՝ «Վայ պարոն Արձականցյան, այնենց ուրիշ ձև ասելով չէ, իմ հետևից խոսացողները, դա արդեն ես լուրջ չեմ ընդունում, մեր ժողովուրդը Եթե ուզում են իմ հետ խոսան, հասկանան, ինչ ձևի աշխատանքներ մենք ուզենք անելու մեր հայրենիքի համար, խնդրեմ, կարան գրանցվեն մեր կուսակցության էջով, հեռախոսի համար կա, այնտեղ ինտերնետային բոլոր կապերով, մենք ունենք մելի հասցե, կարան գրեն ու պայմանավորվեն, ես պատրաստ եմ հանդիպեմ բոլոր քաղաքացիների հետ, խոսենք, լսենք ու ինչ աշխատանքներ կա համար տեղ կատարենք ես պիտի ասեմ որ իհարկե շատ ցավալի է երբ լավ գործ ես անում բայց հետևից ավել պակաս խոսքեր են ասում ես նորից եմ կրկնում դուք այն հազվադեպ մարդկանցից եք որ երբեք չեք կոտրվում ինչու՞ եք դա բացատրում գիտեք էդի ցույց է տալիս կյանքի փորձությունից եթե աստված տեսնում է դուք Հաղթարելով գնում եք առաջ, քո ձեմ ճանապար է բացում։ Եթե չես հաղթարում, դու մնում ես քո տեղում, ինքը ուրիշ ձև է նայում։ Որովհետև պետք է բոլոր դժվարություններին դու կարողանաս հաղթարես։ Մեր դիմաց հանրարարությունը, որ մենք մեր ճանապարի դեմ դնում ենք, ուրեմն այդ ճանապարը պետք է շարունակենք, որ ինքը արդյունքով լինի։ Հետո պետք է գործով դու ամենակարևոր գործով ցույց տաս։ Մենա քո խոսալով չէ։ Մենք պետք է մեր աշխատանքներով ցույց տանք, ինչ ենք արել, ինչ ենք ունակ, ինչ կարող ենք անենք, իսկ ձևի կարող ենք կազմակերպենք, որ ավելի լավը լինի։ Հիմա եթե մենք նորից ասեմ, մենք չենք գտնվում մեր խորհրդարանում, կառավարության կազմում, իշխանության հետ, մենք չենք աշխատում, բայց մենք օգտվում ենք այսօր այդ արտախորհրդարանական հարթակից, ներկայացնում ենք մեր ծրագրերը, որը մենք պատրաստել ենք գանք խորհրդարան ու ցույց տանք, ներկայացնենք այդ բոլորը անենք մեր հայրենիքի համար։ Եթե ես չեմ մտա խորհրդարան, բայց ես անտարբեր չպետք լինեմ, չէ՞ մեր երկրի համար, որտեղ ես պետականություն է ապրում իմ մեջը։
Ես պետականություն սիրում եմ, որտեղ ես իմ երկիրը սիրում եմ։ Ես դրա համար գնում եմ, նստում եմ, խոսում եմ, լսում եմ, որտեղ փչացած հեռախոսներով, այն փչացած լուրերով տարբեր արտակներից, որ տարբեր կայքերով որ տալիս են, այդ դրանով դու չես կարա որոշում կայացնես, եթե միանգամից չես լսում, ինչ է կատարվում։ Այո, ես պիտի ասեմ, որ առաջին երևի գլխավոր փորձությունը ձեզ սպասում է քաղաքապետարանի առաջիկա ընտրությունների ժամանակ, որտեղ դուք ունենալու եք ձեր ներկայացուցիչը։ Չեք շտապում, թե արդեն հասել է ժամանակը, որ նման պայքարի մեջ մտնենք։ Հասել է ժամանակը ճիշտ թիմ կառուցել ու այդ թիմով, որ գնանք մենք արդեն ավականիների, արդեն հետ միասին քաղաքապետի ընտրություններին։ Մենք մեր կուսակցությունով որոշել ենք արդեն, որ հաստատ պետք է մենք մտնենք այդ պայքարի մեջը, որտեղ մենք ուզում ենք քաղաքում ցույց տանք, որ մենակ մարզերում չէ, որ պետք է մենք ծրագրեր կատարենք, այլ մեր քաղաքի համար ենք մենք ցավում, անհանգստանում ու քաղաքի զարգացման համար մենք շատ ծրագրեր ունենք ներկայացած, մենք կներկայացնենք մեր Երևանի բոլոր լավ, մեր Երևանի լավ քաղաքացիներին, որ ավելի լավ պայմաններ կարողանանք մենք ստեղծենք, որովհետև ունենք այ շատ մեծ փորձ կյանքի ու մեծ կապեր, որը այդ կապերը պետք է օգտագործենք ներդրումների հետ կապված, մարդիկ, որ կան ներդրումներ արդեն կատարեն մեր երկրում, մեր քաղաքում, մեր սիրելի Երևանում, ու մենք կարողանանք ավելին անենք, ինչ ասեմ, ինչքան ասում է ապրում ես, պետք է կարող ես լավ անես, պետք է լավ անես, եթե լավ բան չես կարողանում անել, պետք է վատը չանես, ամենակարևորն է, որտեղ միշտ ասել եմ ու կասեմ, բումերանգի օրենքը երբեք չէ փոխվել, լավն արեցիր, լավը կստանաս, վատ արեցիր, վատը կստանաս, հետո լավ մարդիկ միշտ լավ բաներ են անում, ասեմ, վատ մարդիկ են վատ բաներ անում։ Համամիտեմ ձեզ հետ, բայց դե չեք վախենում, այսպես համարձակ ձեր ծրագրերի մասին խոսում եք, դա էլ է մարդկանց նյարդացնում, չեք գտնում։ Եթե այդ մարդիկ ուզում են մեր երկրում, մեր քաղաքում լավ բաներ կատարվի, իրանք չեն նյարդարվի, իրանք լավ կտրամադրվեն դրանցը, որովհետև մենք մեր ազնական աշխատանքները դնում ենք կողքի, այն ամենաթանկ բանը, որ այսօր կա աշխարհում, այդ ժամանակն է, առողջությունն է, մենք ներ ենք դնելու մեր հայրենիքի համար, ամենակարևորն է դա։ Ես այդպիսի որոշում եմ ներկայացրել, անձամբ ես իմ համար, տեսնում եմ իմ հետ լավ հայրենակից կուսակցականներ կա, մենք պետք է գնանք այդ ճանապարհին։ Իհարկե շատ գովել է, որ դուք այդպես հաստատակապ եք և ասում են լավ սկիզբը գործի կեսն է, հենց են պես չի ասված, բայց տեսեք դժվարությունները այստեղ էլ շատ շատ են լինելու, էլ չեմ խոսում չկամեցողների մասին, որոնք անընդհատ փորձելու են ձեզ պախարակեն, ձեր հասցեին ավել պակաս բաներ խոսան, բայց ասում եմ դուք զարմանալի մարդ եք, այսպես ժպտում եք, գնում առաջ։ Որտև ես պոզիտիվնի մարդ եմ, հիմա գիտեք ինչ, մարդիկ, որ բանը գործ չունեն անելու, մենք այսօր հանրությանը հայտնի եղանք մեր աշխատանքով, մեր գործով, ու եթե մարդկանց առաջ ճանաչել վարկաբեկում են ու վատ բաներ են ասում, թող մի հատ նստեն քնելուց առաջ 5 րոպե մտածեն, ես ինչ եմ արել, այսքան ժամանակ այդ մարդը ինչ է կատարել, այսքան ժամանակ ու համեմատություն կատարեն, արժի այդ մարդը քննադատման թե ոչ։ Ցավոք, իհարկե լավ գործ անելու համար էլ շատ հաճախ պիտի պատասխան տաս, համամիտ չեք։ Մարդ ամեն ինչի համար պետք է պատասխան տա, հենց ինքը իրեն առջև ու Աստծո առջև, եթե դու հավատք ունես, պետք է միշտ հավատաս ու ճիշտ աշխատանքներ տանես առաջ, եթե ինչը վատ անես, այդ վատ արդյունքը պատճառով դու ոչ մի հաջողության չես հասնի։ Համամիտ եմ ձեզ հետ։ Նայեք, փաստորեն այն ծրագրերը, որոնց մասին դուք խոսում եք, այս բոլորը դուք նախատեսել եք առաջիկա մի քանի ամիսների ընթացքում ի կատարածել, և քաղաքապետարանի ընտրությունները, և այն նախաձեռնությունները, որ ունեք, բայց շատ դժվար է լինելու։ Գիտեք, ամենակարևորը հենց այդ հարցի պատասխանը կարամ ասեմ, ես իմ գործը հեշտացնելու համար ես կոչ կանեմ մեր Երևանի քաղաքացիներին,
ով ցավում է իրեն երկրի համար, մեր հայրենիքի համար, մեր Երևանի համար, թող միանան մեզ։ Մեր online հարթակը ուժը հայրենյանց բաց է, թող գրանցվեն, գան, հավաքվեն, կիրարետ, համախմբենք, ցույց տանք մեր գործը, իրարետ, որ կարողանանք անենք, ցույց տանք մենք բոլորով ինչ կարանք իրարետ անենք։ Եթե ինչքան մշակույթի ոլորտով, ճարտարապետական ոլորտով, տարբեր մասնագետներ, կարող են միանան մեզ, իրարետ կառուցենք գեղեցիկ Երևան, հզոր հայրենիք, մենք պատրաստ ենք, թող գրանցվեն, ամեն շաբաթ ես 3 անգամ պետք է հանդիպեմ մեր քաղաքացիների հետ, որտեղ հազարավոր մարդիկ արդեն գրանցվել են, ես ասում եմ, որ իրենց ես չեմ ճանաչում, հիմա պետք է անմիջական հանդիպումներով մենք հանդիպենք ու շարունակենք։ Ես շատ լավ նոր կուսակցական ընկերներ եմ ձեռք բերել, որը լավ հայրենասերեր են ու իրենց հետ մեկտեղ սեպտեմբերի պատերազմի ժամանակ, որ սկսվեց սեպտեմբերի 13-ին, մենք կամավորական ջոկատներ կազմեցինք, տարբեր տեղեր ուղարկեցինք, ուզում եմ ասեմ, լավ, թեսիբով, հայրենասեր մենք թիմ ունենք, ու կարանք մեծացնենք, իրարետ դառնանք, մեր բրուսկ առաջ գնանք։ Ես ասեմ, որ ձեր կուսակցությանը անդամագրվելու ցանկություն են հայտնել ոչ միայն հանրապետության տարբեր շրջաններից, այլ նաև աշխարհի տարբեր անկյուններում ապրող հայ որդիներ։ Սա պատահական չի, այսինքն մարդիկ հավատում են ձեզ։ Գիտեք, իսկապես ես մեծ աճույքով լսեցի մեր երիտասարդներին, որ մի քանի օր առաջ ես Փարիզում էի հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ, Ֆրանսիայի կառավարությունը, որ հանդիպում էր, ոնդեղ ինձ մոտեցան, պարոն Արզականցյան, մենք ուզում ենք ձեր կուսակցությունը գրանցվենք, ոնց կարող ենք մի հատ մասնաճյուղել մեր մոտ Բելգիայում բացենք։ Ես երկու ախպեր մոտեցան ինձ, Բելգիայի համայնքի ղեկավարը նույնպես Ռուբեն անունով, իր եղբայրը Դավիթը, շատ լավ երիտասարդներ էին, ասեմ ձեզ, որ իսկապես մեծ հաճույք ստացա իրենց հետ զրուցելուց, կապը պահում ենք արդեն, բացի այդ ես հիմա Ֆրանսիայի լավ երիտասարդների հետ հայրենասեր, նույնպես Փարիզում պետք է բացենք, Ամերիկայում մենք արդեն ունենք ներկայացուցիչ լավ հայրենակից, Լոս Անջելեսում, Շվեյցարիայում նույնպես, ես պետք է իմ նպատակներն է, որ բոլոր դրսի մեր հայությանը պետք է ներծանեմ մեր կուսակցության շնորհիվ, կապենք իրար ու փորձենք ինչքան կարող ենք մեր հայրենակիցների վերադարձնենք մեր երկիր, որ իրանք իսկապես տեսնեն, որ ինչքան գեղեցիկ Հայաստան ունենք, ով չի եղել մեր հայրենիքում, որտեղ ում հետ խոսումի, շատերը ճիշտ ասած չէին եղել Հայաստան ու լավ չէին խոսում հայերեն։ Հիմա դրա համար ես շատ կցանկանամ, որ ձեր հաղորդումներից դուք շուտով հույսով եմ, որ խոս տվեցիք այն անգամից, ասեցիք, որ կլինի արդեն հաղորդումներ ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն, որտեղ շատ երիտասարդներ ունենք դուրսը, իսկապես շնորհակալ կլինենք, որ իրենք լսեն տարբեր լեզուներով, ինչ է կատարվում մեր երկրի ներսում նորություններով։ Համամիտ եմ ձեզ հետ, իսկապես հատկապես մեր կարճ լուրերը մեծ հետաքրքրություն են առաջացրել ոչ միայն Հայաստանում, այլ արտերկրում, եւ պատահական չի, որ դիտումները անցնում են մի քանի հազարը, այսինքն մարդիկ ցանկացած ինֆորմացիա, ինչը գալիս է մեզանից, ուզում են ընդունել, ընկալել այնպես, ինչպես որ կա։ Ցավոք նորից եմ կրկնում, խանգարողներն են շատ են։ Դրա համար ես ասում եմ, եթե մարդիկ իրանց տան մեջ երջանիկ են լսեր հարգանք են ստանում, կարող են նույնը դրսում ցույց տան, առանց սեր, հարգանքի, առանց լավ ցանկությամբ դու չես կարա քո աշխատանքի մեջ էլ հաջողություններ ստանաս։ Դրա համար եթե այդ հատկությունները մարդիկ չունեն, պետք է նստեն մտածեն, ո՞նց անենք, իսկապես սիրահարվենք կյանքում մենք մեր հայրենիքի վրա, մեր ընտանիքի վրա, մի անգամ ես ապրում, մի անգամ, անենց արա, որ քեզ լավ բարերով հիշեն, լավ բաներ խոսեն ձեր մասին, լավ բաներ ասեն ձեր ծնողների մասին, ասեն, այսինչ լավ դաստիարակություն է ստացել, այսինչ երիտասարդ է կամ այսինչ լավ աղջիկ է, ինչ լավ խոսեց, ինչ լավ կրթություն ունի, ինչ լավ զարգացած է, այդպես բաներ, թե չէ հիմա մարդիկ շատերը ցավում են, որ վերաբերվում են 15, 16, 17 տարեկան
երեխաներին, որ տանում են նստացնում են համակարգիչի դիմաց, ասում են սրա նրա մասին, տարբեր հայանքներ ես գրում, ես կամ գումար ես տանում, մեղքը չեք, երեխաներ, դու դրանով խորտակվում եք, դու չգիտեք, հանուն այդ քանի կապեկի, դուք ոչ մի անգամ արդյունքի չեք ասնի, դու արդեն գնում եք, այն խորը խորը սև աշխատանքի մեջ, դուք իրավունք չունեք, իմ խորհուրդն է, որպես մեծ փորձ ունեցող ազնավորություն ու բազմազավակ ընտանիքի հայր, ես խորհուրդ եմ տալիս բոլոր մեր երիտասարդներին դրական աշխատանքներով զբաղվեն։ Պարոն Արզակացյան, շատ ցավալի է, բայց այսօր Հայաստանի Հանրապետությունում կադրային քաղաքականությունը շատ տխուր է։ Ինչով եք դա բացատրում։ Գիտեք, որովհետև ասեմ, սովետականության ժամանակ կար խոշոր ինստիտուտ։ Ինստիտուտի որոշմամբ էր ամեն աշխատանքները գնում։ Եթե դու ավարտել ես բժշկական, գնում ես բժիշկ ես աշխատում։ Եթե դու ավարտել ես տնտեսական, գնում ես տնտեսագետ ես աշխատում։ Ամեն ուղություններով աշխատում, եթե պոլիտեխնիկում դու ֆիզիկոս ես, գնում ես ֆիզիկական տարբեր լաբորատորիաներում քո աշխատանքն ես անում։ Հիմա դրա համար մարդիկ ավարտում են, շատերը գնում են իրավաբանական ավարտում են, գնում են բիզնեսով են զբաղում։ Այն իսկական մասնագիտությունը շատերը հիմա չեն օգտագործում։ Գիտեք, պետք է կազմակերպված լինի այս ամեն ինչը։ Հետո մենք պետք է, դա պետական օրենք, պետք է լինի այդ քայլերը, որ մարդ ինչ ավարտել է, դու ավարտել են պոլիտեխնիկում, ինչ մասնագիտությամբ, իրենց աշխատանք տաս։ Գիտեք, ինչ տխուր վիճակ է, որ մենք չունենք այսօր այն միջին կրթություն ունեցող առաջ տեխնիկումներ կար, չէ՞։ Այո։ Հա, գնում էին, սովորում էին տարբեր մասնագիտություններ։ Օրինակ մենք չունենք այսօր շատ քանակի ժամանակակից կրանովչիկներ, խարատներ, փայտի է տարբեր ձևի աշխատողներ։ Հիմա ինչ ասեմ, որ մի մասնագիտությունն ասեմ, շատ բաներ է պակասում, որովհետև պատկերացնում եք, ես օրինակ Քևերում, սովորական մեր Քևերում աշխատող ենք մանկալում, եկեք իս կինոթատրոնի բակում, այս կաֆեում աշխատեք, մարդիկ գալիս են, ասեն, ես իրավաբանական եմ ավարտել, ոնց պետք է գամ, այդ գործը անեմ։ Դու պատկերացնում ես, բոլորը գնում են իրավաբանական, տնտեսագիտական, աշխատողական, ավարտում են, ու այդ աշխատանքների տեղերը չկա, այդ մարդիկ ցածր կարգի աշխատանք չեն ուզում էլ անեն, բայց չեն էլ մտածում։ Միսե պետք է դու հետո ձեր գլուխը պահեք, ձեր տունը պահեք, ինչ համար է կրթվե։ Մի հատ պետք չամաչեք գործից։ Գործ չունեցողը պետք ամաչի, որ գործ չունի, կրթվելը չի աշխատում։ Գործից ինչ գործ լինի, պետք է կատարեք, զարգանաք, գումար ստեղծեք, որ կարաք ձեր գումարով զարգացնեք, ուրիշ բիզնես կառուցեք, եթե դուք ունակ եք։ Դա ամենակարևորը։ Իսկ մենք լավ ունակ ազգ ենք, բայց մենք ամեն ոլորտով կարանք զարգացնենք։ Ուզում եմ ասեմ, այն տեխնիկական կրթությունը շատ կարևոր է, որի մենք այսօր դրա պահանջը ունենք։ Շատ կարիք կա այսօր տարբեր մասնագետների, որը չունենք։ Համամիտ եմ ձեզ հետ, պարոն Արձականյան, աշխատանքը երբեք էլ, ինչպես անում են, ոչ պատվաբեր չի լինում, մանավանդ եթե լավ աշխատող է։ Կադրերը իհարկե որոշում են ամեն ինչ, բայց արժանի կադրերին մենք պետք է միշտ ուշադրություն դարձնենք։ Այո։ Շնորհակալություն այսօրվա համար։ Պայմանավորվենք, գոնե ամիսը մեկ, երկուս, այսպես հանդիպենք, խոսենք, մանավանդ ձեր կուսակցությունը իր առջև շատ հետաքրքիր ծրագրեր է դրել և փորձում եք կատարածել, դա շատ կարևոր է։ Մենք պատրաստ ենք, մեր արած աշխատանքները գանք, ասենք, բարձրաձայնենք, ինչ ենք արել, որ իսկապես ժողովուրդը տեսնի, մենք որ գործի մարդ ենք, ոչ թե մենակ խոսքի մարդ ենք, պետք է համախմբված լինենք, մեր ժողովրդի կողքին կանգնած ենք ամենակարևորը, ծանր դարաշրջան ենք ասնում, ես էլ մեր բոլոր քաղաքացիներին կրկին անգամ կարամ ասեմ, մեր կուսակցության դռները բաց է բոլորի տարչև, մեր հեռախոսի համարը մեր կայքում կա, կարաք զանգահարեք, մենք արդեն
aveli ենք զորացնելու մեր թիմը, մենք համախմբված աշխատանք ենք կատարելու մեր հայրենակիցների հետ, մեր դռները բաց են, բոլորիդ լավն եմ ցանկանում, թող մեր երկրին մենք ցանկանանք ամենակարևորը խաղաղություն, հզորություն ամեն ինչ մեջ աղթանակ. Պարոն Արձականչյան, շնորհակալություն, եւս մի հաճելի լուր, ինչի մասին ես տեղեկացա մեր հանդիպումից բառացիորեն մի քանի րոպե առաջ, ծնվել է ձեր հերթական, եթե չեմ սխալվում, 6-րդ թորնիկը, բազմազավակ պապիկ եք, այո, դե բնական է, փողը չունեցողներին տոմեր ազգան աճի զարգանա, եթե դարձի ճանապարհ չունեք, դու քանուն ձեր թորների միայն պիտի փորձեք երկիրը դարձնել ավելի այսպես կատարյալ, այո, մենք պետք է մեր զավակների համար, մեր թորնիկների համար այն ճանապարհը ստեղծենք, որ իսկապես իրանք կարողանան զարգացնել ու ամենակարևորը այն այսօրին պահեն։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ահա այսպիսին էր այսօր Տիգրան Արձականչյանը, որի մասին շատ լեգենդներ են պատմում, ինչ ասես խոսում են, բայց նա իսկապես այն անձնավորությունն է, ով փորձում է անել ամեն ինչ, որ իր հայրենիքը լինի շատ ցանկալի կատարյալ մի երկիր, որտեղ ապրելու համար աշխարհի տարբեր անկյուններում բնակվող հայերը մեծ հաճույքով կուզենան գալ եւ այստեղ նույնպես բնակություն հաստատելու։ Այսօր այսքանը, ցտեսություն։